Հունվարի 5-ին ամենագնացների երկար շարասյունը կարծես 1 հրամանով շարժվում էր դեպի Վարդազուր գյուղի վերին հատված, որտեղ տեղադրված էր Հայաստանի Հանրապետության տարածքի ամենաբարձր խաչը՝ ուղիղ 33 մետր։ Բնականաբար թիվ ինքն հասկանալի էր, այն ասոցացվում է Հիսուս Քրիստոսի ապրած տարիների հետ։ Բայց այս պարագայում մի հանգամանք էլ կար։ Խաչի գաղափարը կյանքի էր կոչվել Վարդազորի դպրոցի 1902 թվականի շրջանավարտների ջանքերով։ Մենք մեր ընկերներով, մեր Սասուն ախպոր, Ռուզվելտի, Անդոյ, Տղերքերքի մեր կոմերո ժամում նստած մի բաժակարա խմենք սուրբ պենկնացը, հետո մենք որոշենք մտել մեր գյուղի համար մի լավ բան անենք։ Տղերքով նստանք, որոշեցինք Քրիստոս եղել 33 տարեկանում, որ համբարձվելա, դրա համար էլ մենք էլ 33 տղա ենք, մեր շրջանավարտը 85-82 թվականներ 33 տղա են, կարծես համընկնում է, դրա համար էլ մենք որոշեցինք 33 ենք սարքում, թո Քրիստոսը որոշեց բոլորը լացան Պագասյանի, մեր տղերքի վրավից էլ ամպակսը 33 տղերքի վրավից, մեր կեղարկունիկի, մեր Հայաստանի, թող առուշտուն հաջողություն պրի։ Վերևն էլ ֆինանս տրածան, ով իշ կան կարացա թրերը, համե գիրա չապով մեկ ենչ կարացա փող տնե, բայց աշխատը, այսինք էր աշխատանքը ֆիզիկապես ավելի շատ է կնհատվում, քանս թե փողը։ 82 թվի շարժանավարը 32 տղա են, հաշվի առ, որ 32 տղանը ստաբիլնի է։ Ոտ մինչև սնաչրը դականցը լրիվ տեղերքը դարեն, ինչ որիտը հավասար։ Սիրզմը հանգստացա ուր ուրախ ինք, ես էվի լավ պան կարությանք ու կարծանք մինչև վերջ, մինչև ավարդին հասուսելու։ Գյուղի վերևից գյուղն ու տարածաշրջան ասկող խաչը օրնեց Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Պարթև Արտապետ Բարսեղյանը։ Պահեսի ըս խաչս այս նշանով Սուրբ խաչս եւ սուրբ ավետարանով եւ ավորը շնորհեմ ավամ օր եւ օր փոր եւ օգույն սրբով Հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա եւ պահպանյա, այլև օրդնյա եւ սրբյա, ըս խաչս այս ընդովանյավ սուրբ եւ պատվական խաչի մտքոյ խաղաղության, փրկյա, ազատյա, հերևելի եւ աներևույթ թշնամվույն, արժանավոր յագուհությամ փառավորելս քեզ ընդվորդվո եւ ընսրբո օգվույթ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն, օրդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեցի արքայություն քո, եղեցին կամ քո, որպես երկինս եւ երկրին, ըսաց մեր հարաբազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոս պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ բրկյաս մեզ ի չարեմ, Զիքոյ արկայություն եւ զորություն եւ փառք ավիտյանս ամեն։ Խաչի օրնության կարգից հետո Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Պարքև Արտապետ Բարսեղյանը դիմեց հավաքվածներին։ Մեր ժողովուրդը խաչապաշտ ժողովուրդ է եւ ամեն անգամ խաչակնքվելով խաչի մեջ տեսել է ոչ թե մահ, այլ տեսել է զորություն եւ կյանք։ Ամբողջ աշխարում հայկական խաչը տարբերվում է իր կառուցվածքով եւ ձևով։ Հայկական խաչը կոչվում է ծաղկյալ խաչ։ Եվ եթե ուշադիր նայեք հայկական խաչին, ապա չեք տեսնի խաչված Քրիստոսին, որովհետեւ մեր հայրերը հավատացել են, որ խաչը
մահվան գործիք էր մինչև Հիսուսի խաչվելը։ Իսկ Տիրոջ խաչվելուց հետո խաչը դարձավ կյանքի գործիք։ Եվ դրա համար հայկական խաչը կոչվում է ծաղկյալ խաչ, որովհետև իր մեջ հավիտենականություն և կյանք է պարունակում։ Եվ ահա այսօր մենք ձեզ հետ միասին կատարեցինք մեր մարզում և կարող եմ ասել ամբողջ Հայաստանում ամենաբարձր խաչի օրհնության կարգը 33 մետր, որ համապատասխանում է մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի տարիքին 33։ Ուրեմն, սիրելի Վարդաձորի բնակիչներ, պիտի հպարտանաք, որ ձեր համայնքը այսպիսի զորավոր խաչ ունի, բայց հպարտությունից հետո պիտի չմոռանաք, որ պարտավորություն ունեք այս խաչի հանդեպ և մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հանդեպ, որ մեր կյանքը պիտի շաղախենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի արժեքներով։ Այս խաչը ձեզ և մեր մարզին և մեր ժողովրդին պիտի առաջնորդի աստվածային խաղաղության, սիրո և համերաշխության արժեքներով։ Մեր գնահատանքը Բաղդասարյան Անդրանիկին, նրա այս ազնիվ և հայրենաշեն ձեռնարկի համար։ Եվ ինքը ամեն անգամ իր անունը հիշատակելիս չի մոռանում հիշատակել նաև իր շրջանավարտներին, որ մշտապես իր կողքին են։ Ավելին, տարիներ առաջ նրանք ընկերներով նաև վերականգնել են գյուղի եկեղեցին և այսօր էլ շարունակում են իրենց աստվածահաճո իրագործումներով բարեզարդել մեր համայնքը և մեր մարզը։ Այնուհետ ներկաներին շնորհավորեց և ողջունեց Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը։ Բոլորիս շնորհավորում եմ այս նոր սրբատեղի օծման կապակցությամբ։ Իսկապես համայնքի համար, շրջակա համայնքների համար այս վայրը նոր սրբատեղի է դառնալու և ամեն անգամ ես գեղեցիկ խաչի կողքին և այս գեղեցիկ բնության մեջ պետք է աղոթենք, պետք է հզորանանք, պետք է ուժեղանանք, պետք է այստեղից նայենք մեր համայնքներին ու մտածենք ինչպես շնասնենք մեր համայնքները։ Ես ուզում եմ Անդրանիկյան, ձեր գլխավորությամբ շնորհակալություն հայտնել համայնքի այն տղաներին, ովքեր դրսում երկար տարիներ ապրելով, չարչարվելով, արարելով երբեք համայնքը չեն մոռանում։ Համայնքի խնդիրները, համայնքի կարիքները չեն մոռանում, իրենց արմատները չեն մոռանում և այսօրվա այս գեղեցիկ արարողությունը նույնպես խոսում է դրա մասին։ Ուզում եմ առողջ լինեք, երջանիկ լինեք, ձեր աշխատանքի մեջ, ձեր գործերում շատ հաջողակ լինեք և շատ ավելի ժամանակ ու հնարավորություն ունենաք նաև տրամադրելու համայնքին, ձեր ակունքներին։ Համագյուղացիներին և հրավիրվածներին ողջունեց Վարդաձոր համայնքի համայնքապետ Միշա Սիրականյանը։ Այսօրվա օրը Վարդաձորի համար շատ հիշարժան օր է, մեր սերնդները կհիշեն, որ այսօր այսպիսի արարողություն եղավ։ Ուրեմն, հարգելի սրբազան, երբ դու ասեցիր Վարդաձորցիներ հպարտանալու տեղ ունին այս սուրբ խաչով, Վարդաձորցիներ հպարտանալու մի տեղ էլ ունեն։ Երբ առիթա լինում Հանրապետության տարբեր համայնքներում հանդիպում եմ ունենում, հարցնում են Վարդաձոր համայնքը որն է, նշում են դա այն համայնքն է, որ 7 եկեղեցի ունի։ Մենք մեր համայնքով որպես հայ առաքելական եկեղեցու իսկական սրբազաններ այդպես ընդունել ենք մեր պապերից, տատս ավետարան ուներ, ամեն առավոտ, երբ որ բաներ անում, դուրս էր գալիս, ջուր էի լցնում, տատս լվացվում էր, օրհնում էր ասուն, ասում էր Տեր Աստված ջան, Տեր Հիսուս ջան, առաջի հերթին նեղ մարդկանց օգնական լինես, նոր պահապան լինես մեր երեխեքին, թող այս
Խաչը պահապան լինի բոլոր նեղ մարդկանց։ Խաչի հիմնադիրների անունից հանդես եկավ Անդրանիկ Բաղդասարյանը։ Ես սաղից շնորհակալ եմ այստեղ մասնակցելու համար, մեր այսօրվա կատարած արագության համար, մեր խաչը կնքեցինք, այս խաչի բուն իմաստ, որ այդքան ասիք, հիմնադիրական միտքն ելել է Եգորին, Եգոր ջան, որ ասենք խաչի քավոր, որ սրբած անտանտասրի առաջ, անսաղ օգնած առած գործերն էլ մելել է մեր շրջանավար տղեկը, մեր գյուղի համար, մեր շրջանի համար, մեր մարզի համար, ցանկալով, որ այս խաչը պահապան լի բոլոր մեր մարզին, որտեղ որ էլի ով անցնում դառնում նայում է, սաղին պահապան, սաղին շնորհակալ ենք, սրբազան, ձեր ծնունդը շնորհավոր։ Այնուհետ, ինչպես ընդունված կարգն է, Տեր Պարթև վարդապետ Բարսեղյանը օրհնեց տոնական սեղանը ու հավաքվածները և հյուրերը մոտեցան սեղանին մի կտոր հացի։ Իսկ 30 մետր բարձրությամբ արդեն օրհնված և հոգևոր զորությամբ օժտված խաչը հսկում էր վարդածորը, տարածաշրջանը և ողջ Գեղարքունյաց աշխարը։ Այստեղ գտել էին գյուղի համախմբման ու միավորման գաղափարը, որը և ճանապարհ էր հարթելու դեպի գյուղի հետագա շենացումն ու հզորացումը։